Բաքվի գլոբալ ֆորումը հարթակ է, որտեղ նախագահները, երկրների ներկայացուցիչները, ամբողջ աշխարհից փորձագետները հավաքվում են միջազգային նշանակության հարցերի բաց և կառուցողական քննարկումների համար։ Ադրբիջանի կողմից կազմակերպված համաժողովը մեծ նշանակություն ունի և լուրջ ներդրում է կատարում ի պատասխան ժամանակակից աշխարհում առկա մարտահրավերների։ Այն պատասխանը, որը ձևավորել են Վրաստանի ու Ադրբեջանի այս մարտահրավերով վերջին տասնամյակների ընթացքում, այն փաստը, որ այդ համագործակցությունը դուրս է գալիս տարածաշրջանների շրջանակներից, էներգետիկ և տրանսպորտային ծրագրերը դարձել են եվրոպական և ասիական շուկաները կապող գլոբալ նախագծեր։ Սրանք արդեն այն գլոբալ նախագծերն են, որոնք էներգետիկ լուծումներ են բերում ոչ միայն տարածաշրջանի, այլև Եվրոպայի հարավի համար։ Այս նախագծերը խոսում են այն մասին, որ փոքր երկրները գտնում են ընդհանուր շահեր, որոնք լուծումներ են գտնում այդ մարտահրավերներին։ Կարծում եմ, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, հաշվի առնելով Վրաստանի և Ադրբեջանի միջև համագործակցությունը։ Նիզամի Գյանջավի միջազգային կենտրոնի նախաձեռնությամբ ստեղծված և կազմակերպված Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևի անփոփոխ աջակցությունը վայելող Բաքվի ֆորումը ներկա ժամանակ հանդիսանում է որպես նախկին և ներկա համաշխարհային առաջնորդների, առաջատար մտածողների և մտավորականների, քաղաքագետների և մեկնաբանների համար ամենամյա հանդիպման վայր։ Ես մասնակցել եմ Բաքվի բոլոր 7 ֆորումներին և պետք է ասեմ, որ քնարկվող հարցերի ծավալը աճում է։ Հատկանշանական է, որ Բաքուն դարձել է այնպիսի վայր, որտեղ գաղափարներ են ստեղծում և որոշումներ են ընդունվում։ Ֆորումի երիտասարդությանը նվիրված մասը շատ կարևոր էր։ Այս ուղղությունը շատ հեռանկարային է հետագա զարգացման համար։ Տարբեր երկրների տաղանդավոր երիտասարդների համար հատուկ ծրագիրը նույնպես դարձել է ֆորումի անբաժանելի մասը։ Կարևոր հարցերի լուծման ժամանակ առաջին հերթին մենք պետք է ունենանք ընդհանուր շահեր, քանի որ նման հետաքրքրությունների բացակայությունը բարդացնում է համագործակցության գործընթացը։ Եվ իհարկե, մենք պետք է պատրաստ լինենք լուծելու խնդիրներ։ Մենք չպետք է կանգ առնենք, երբ խնդիր ունենք։ Համաժողովին մասնակցում են հարյուրավոր ղեկավարներ և տարբեր կառույցների ներկայացուցիչներ, և դա ցույց է տալիս, որ Ադրբեջանը շատ կարևոր դեր է խաղում միջազգային համագործակցության մեջ։ Այս տարի Բաքվի ֆորումը հնարավորություն է ընձեռնել միջազգային առաջնորդներին կիսվելու իրենց տեսակետներով, գիտելիքներով և հասկացողություններով աշխարհում տիրող իրավիճակի տարբեր ասպեկտների վերաբերյալ, և այս ամենը տեղի ունենում փոխադարձ հարգանքի մթնոլորտում։